ինչ խնդիրներ եք բարձրացնում։ Գիտեք, դուք 10 անգամ արդեն այդ հարցը ինձ տվել եք, հենց դուք, ես հիշում եմ, ես ձեզ լավ պատասխանում եմ, հավանական է տեղական ինքնակառավարման, որովհետև ես 13 տարի քաղաքապետ եմ եղել եւ նախկին տարիներին էլ այդտեղ շատ գործունեություն եմ ծավալել։ Ու հաջողակներից մեկն եմ այդ ոլորտում։ Պարոն Քոսյան, չի երրորդ անգամ էլ ցեզ։ Որովհետև ձեր աչքերը պետք է այդքան ձեներ են հավաքում։ Եթե դու առաջադրես, հավանական է դուք առաջադրեք 7 ձայն հավաքեք։ Բայց այս տարի ծնողություն Մարկ ջան, ասեք լսում։ Այս տարի շատ չքվիարկեցին, անցած տարի եթե 4000 քանի այրություն։ Դուք գիտեք, 10000-13000 քվեիք ստացա, այս տարի կարծեմ։ Դուք սրանով, չէ, 3000-ից ավելի։ Դուք սրանով մի համեմատեք ոչ մի բանը։ Սա այլ բան է տեղի ունեցել երկրում։ Հասկանալի է, սա այլ բան է։ Դուք սրա հետ մի համեմատեք ու հանկարծ դրանով էլ թևեր չառնեք, որ այդպես է։ Գիտեցեք, դիմացը այլ բաներ կարող է լինի, այսինքն համբերենք, տեսնենք, այնպես որ ժողովուրդը ուղղակի մի հատ լավ խոսք ասում է, ինչեր ասես, որ չեն անի ամբողջները խելագարված, հիմա դրան դեմ գնալ այդպես չի, եթե այստեղ էլ այդքան ձայն ունես, ուրեմն գիտեցի, որ ամեն մի 1000 ձայնը դա 10000-ից ավելի ձայներ է այսօրվա, հասկացա՞ր։ Պարոն Ղուկասյան, եթե կրկնվում եմ, ներողություն եմ խնդրում, պարոն Գևորքյանը, երբ գրափարով այնիչա որ ասած 3 խորհրդարանում, կարծում եք մնացած պատգամավորները հասկացան, ըմբռնեցին այն ինչ որ ասում էր, եւ արդյոք չըմբռնելը դա մնացած պատգամավորների, մենք ընդհանրապես մեծամասնության կարծիքն է սա, որ եթե որևիցե մեկը աստվածաշնչից մեջ բերում է անում, դա շատ հարգի է, դա շատ կարևոր է, դա զգաստություն է, բայց ես մի քիչ առաջ նոր ասեցի, չնայած չեմ ուզում նորից կրկնել, բայց որտեղից մեջ բերում անեն, աշխարհի ամենահին գրքից են մեջ բերում, աստվածաշունչը դա աշխարհի ամենահին գիրքն է եւ ամենատարածված ու ամենակարտացված, Ղուրանից մեջ բերեն, հավանական է, որ Ղուրանի կողմնակիցն է նա վատ կզգա, ով ասենք Եհովայական է կամ այլ աղանդի է հայ առաքելական եկեղեցուց վատ կզգա, եւ այդպես շատ շատ լավ, տեսնում եք ինչ լավ եմ քայլում, բան։ Գիտեք, ընդհանրապես մարդը հոգեպես պիտի լինի երիտասարդ, օրինակ երիտասարդների տեսնում եմ, ոնց որ ծերացած բաներ լինեն 100 տարեկան, մենք շատ ավիոնով լավ, զգաստ, գեղեցիկ, մենք երիտասարդ հոգեպես այդպես էլ ապրում ենք, հոգին չի ծերանում, գիտենաս։ Եվ հարությունից հետո բոլորս պետք է 33 տարեկան հարություն առնենք, լինենք 100 տարեկան էլ, 10 տարեկան էլ, եթե մահանանք, 33 տարեկան պետք է հարություն առնենք, որտեղ հոգին չի ծերանում, իսկ մեր մեջ հոգին, տեսնում ես ինչ երդասարդ ենք։ Պարոն Ղուկասյան, ձեր դիտակմամբ ինչ է փոխվել նախորդ ազգային ժողովի։ Գիտեք, ամենակարևորը, որ ժողովուրդը իրոք առանց գերդիկի, առանց կաշառ բաժանելու, առանց որևիցե մի բանի, ուրեմն ընդրություն է արել։ Հիմա սպասենք, տեսնենք, ինչ է լինելու, ոնց է լինելու, ժողովուրդը սպասում է, որ իր վիճակը պետք է լավանա, աշխատավարձերը պետք է բարձրանան, թոշակները պետք է բարձրանան, էժանություն պետք է լինի, սահմանը պետք է խաղաղ լինի, շատ այդպիսի հարցեր, բոլորը սպասում ենք եւ մենք էլ նպաստողներից մեկն ենք լինելու, ինչքան որ կարող ենք պարգավաճ Հայաստան կուսակցությունը, բոլորս միասին։ Նոր աշխատասենյակ ունեք, թե նախկինն է։ Չէ, նախկինն է, այդ կարևոր չի։ Պարոն Ղուկասյան, Շարմազանովը 3 հեռուստատեսության ելույթ է ունեցել եւ ասել, որ պարլամենտում ընդդիմություն չկա եւ այսօրվա պարլամենտը հիշեցնում է Կոմկուսը եւ նրա արբանյակները, Նիկոլը եւ նրա ֆաները։ Դուք ո՞ր բանի։ Ես կողմնակից չեմ Շարմազանովի ասածին, իրեն ճիշտ ասած այսպես սկզբունքայնությունը իրեն հարկում եմ, որ իր կուսակցությունից դուրս չի գալիս, մնում է Շարմազանովը, բայց ես կողմնակից չեմ իր ասածին, այդ իր կարծիքն է, երբ կտեսնես իրեն կհարցնես։ Դուք ֆաների ցուցակում կա՞ք Փաշինյանին։ Ֆաները ո՞րն է, չգիտեմ, ֆանատների, ես ճիշտ ասած ֆանատների ցուցակում Փաշինյանի ի՞նչ գործ ունեն։ Դե ինքն է ասում։ Դե հիմա ամեն մարդ շատ բան է ասում, հիմա այնքան բան են ասում, ամեն բանի ասողի հետևից որ գնաց ես ուր կհասնենք, մենք լուրջ գործի հետևից ենք գնում։ Բայց ֆանատներ ունեք քաղաքականությունից դուրս, ֆանատներ։ Ինչի՞ չէ, որ հայոց ազգը չունի ֆանատներ, օրինակ մեկը ես ֆանատ եմ իմ ազգի կապակցությամբ, սորսից հեռու եմ, այլասերվածությունից, բան, մեր հայկական եկեղեցին պահում ենք, պաշտպանում ենք, մեր ավանդույթները, նամանավանդ Գյումրին շատ է պահում։ Ընդհանրապես գիտես, մեծական մի խոսք կա, շատ մեծեր ասում են, եթե ուզում ես մի ազգի ավելի ագունքներին մոտիկ լինես, գնա երկրորդ քաղաքը,
Վրացուն ճանաչելու համար պետք է գնաս Քուտայիսի, հային ճանաչելու համար Գյումրի քաղաք, հասկանալին։ Ես մի քանի, կարևոր չի, հիմա դա ինչ կարևոր է, ես չեմ կարոցում, որ ասենք դու դիմանակ, ես կարոցում եմ իմ մեր խղճի համար, մեր ազգի համար, որ փլված չլինի, Աստված մեզ չպատժի։ Հարցերքան։ Ես ասեմ, նաև ազգային ժողովի նախորդ գումարման ժամանակ շատ քննարկվեց, որ դուք վարձով ապրելու գումար էիք, հա, վերցնում ազգային ժողովից, այս գումար, այս ազգային ժողովի գումարը, այս ճիշտ ասած ես չեմ վերցրել, այդ դուք սարկեցիք էլի, ձեր կառույցները, չգիտեմ ինչ էիք պես ուրախանում, որ մարդուն վարկաբեկ եք, բան, ինչ որ դուք շատ եք ուրախանում, լրատվական կառույցները չեմ վերցրել, բայց այս տարի պետք է վերցնեմ, այս անգամ պետք է վերցնեմ, այո, այս անգամ պետք է վերցնեմ։ Բայց առանցայինին 132 պատկանա, որ այդքան աշխատավարձ միատ է լրացուցիչ։ Օրինակ, այսքան լրատվություն ինչ եք պահում։ Այսքան այդ ինչ պետք է, ինչ եք անում։ Բայց որտեղից եք ֆինանսավորվում։ Ինչի եք այդքան ֆին, այդ որտեղից եք ֆինանսավորվում։ Ամենախայտառակությունը դա է։ Իսկ դուք ինչու եք եկել ազգային ժողովի։ Որ քեզ պաշտպանեմ, լավ բաներ անեմ, աշխատավարձը բարձրացնեմ, մյուսների։ Էլ բանկա այրեք։ Աջուր։